Հարգելի ֆուտբոլասերներ, հարգելի հետևորդներ, բարև ձեզ։ Հավանաբար իմ Facebook-ի էջից տեղյակ եք, որ երկու ֆուտբոլային շատ կարևոր նախագիծ եմ մեկնարկում, որոնցից մեկը փաստացի մեկնարկել է իմ կողմից հեղինակած Football Review հաղորդաշարի Facebook-յան էջի միջոցով։ Պարզաբանեմ, ինչ նախագծերի մասին է խոսքը, առաջինը հենց Football Review-ի մասին, այնտեղ այդ էջում բացի տարբեր ֆուտբոլային նորություններից առաջիկայում շաբաթը մեկ անգամ կլինեմ ուղիղ եթերում, որտեղ կխոսեմ առաջիկա հանդիպումների մասին իմ կողմից ընտրված մեկ կամ երկու, որպեսզի ձեզ էլ որոշակի պարզ լինի, հասկանալի լինի, ինչ հանդիպումներ են սպասում, թիմերի հնարավորությունները եւ այլն։ Եվ երկրորդ նախագիծը փորձել եմ կազմակերպել YouTube-ի իմ պաշտոնական էջում, որի միջոցով հիմա հետևում եք ինձ, ինչումն է կայանում այս նախագծի էությունը եւ բովանդակությունը։ Ինչպես տեղյակ եք, ֆուտբոլը բաղկացած է տարբեր ուղղվածություններից. մրցավարություն, մարզչական աշխատանք, ակումբային ֆուտբոլ, հավաքականներ, մանկապատանեկան ֆուտբոլ, այս ամենը կլինի իմ ուշադրության կենտրոնում։ Եվ հիմնական ուղղվածությունը, հիմնական շեշտը ես փորձում եմ վերցնել ու դնել մանկապատանեկան ֆուտբոլի ուղղությամբ ու դրա վրա։ Քանի որ մենք բոլորս գիտենք, որ ֆուտբոլի հիմքը, մեծ ֆուտբոլի հիմքը մանկապատանեկան ֆուտբոլն է, որը ցավոք սրտի Հայաստանում այս պահին բարձր մակարդակի վրա չէ, բազմաթիվ խնդիրներ կան, որոնց պետք է անդրադառնալ, որոնց լուծումները պետք է գտնել։ Ես ասեմ, որ իմ նախագծի շրջանակում կլինեն տարբեր հյուրեր, ովքեր իրավասու են խոսելու մանկապատանեկան ֆուտբոլի մասին կոնկրետ, բնականաբար նաև մարզչական աշխատանքի, մրցավարական աշխատանքի, հավաքականների, ակումբային ֆուտբոլի հետ կապված կլինի, բայց կգտնեմ հիմնական ուղղվածությունը լինելու է մանկապատանեկան ֆուտբոլը։ Քանի որ հիմա չունեմ ես լայն լծակներ, որպեսզի կարողանամ իմ ներդրումն ունենալ հայկական ֆուտբոլի ու հատկապես մանկապատանեկան ֆուտբոլի աստիճանական զարգացմանը, մտածեցի եւ փորձեցի օգտագործել այս հնարավորությունը։ Եվ ասեմ, որ տեխնիկական մի քանի խնդիրներ լուծելուց հետո առաջիկայում արդեն կլինի առաջին թողարկումը, եւ օգտվելով առիթից ցանկանում եմ տեղեկացնել մեր ֆուտբոլային ամբողջ անունությանը, ֆուտբոլի հետ անմիջական կապ ունեցող մարդկանց, ովքեր գտնվում են հենց այս պահին ֆուտբոլի մեջ, ասեմ, որ ձեզնից յուրաքանչյուրը կարող է ցանկացած պահի հայտնվել իմ նախագծում, այնպես որ պատրաստ եղեք անկեղծ եւ բաց պատասխանել իմ հարցերին։ Նպատակը այս նախագծի ոչ թե քննադատել կամ փորձել սևացնել որևէ մեկի աշխատանքը, ոչ, ամենևին դա չէ, այս նախագծի նպատակն այն է, որ իմ միջոցով, ինձ հետ միասին, իմ ուժերով, որքանով կկարողանամ, փորձենք միասին նպաստել խնդիրների բարձրաձայնման ու դրանց ելքերը գտնելուն, ինչպես նաև վերջնական արդյունքում խնդիրները լուծելուն։ Այնպես որ կարծում եմ բավական հետաքրքիր նախագծեր են ստացվելու, ձեր մասնակցությունը, ակտիվությունը նաև հատկապես շատ կարևոր է, պետք է ուղղակի հետևել Football Review հաղորդաշարի պաշտոնական Facebook-ի էջին, ինչպես նաև բաժանորդագրվեք իմ YouTube-ի պաշտոնական էջին, տեղեկացված կլինեք բոլոր նորություններին, տեղեկացված կլինեք նոր նախագծի, ստեղծվող նախագծի յուրաքանչյուր թողարկմանը, եւ դուք էլ կիմանաք ինչ խնդիրներ կան, ինչ լուծումներ են առաջարկում եւ ինչպես կարելի է դուրս գալ ստեղծված իրավիճակից։ Մի խոսքով, բաժանորդագրվում եք իմ YouTube-ի պաշտոնական ալիքին եւ սպասում եք նորություններին իմ կողմից։